Բարձրագույն հայրենակիցներ, ես Վարդան Կարագյոյանն եմ, Ամերիկյան բժշկական դիտական կենտրոնի տնորինան, Կալիֆոռնիա, Միացյալ Նահանգներ։ Բինելով դիտական աշխարհի հայազգի ներկայացուցիչ, պարտավոր եմ անել մեկնաբանություններ կապված Հայաստանյան քաղաքական իրադարձությունների վերաբերյալ ընդհանուր պես Ես micronautներ հայաստանյան բժշկական վերաբերյալ մասնավորապես ծավալ տեղեկացանք հայաստանյան կառավարության պետական գույքն օտարելու մասին որոշմանը որը վերաբերվում է Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի ուսումնական ենթակայության շինություններին մենք բավական տեղեկացված ենք Հայաստանում առողջապահական գործընթացին եւ այդ գործընթացը հաջողությամբ իրականացնելու նպատակով պահանջվող անդրաժեշտ կրթական համակարգին խորապես գնահատելով երկրի արժեվ ծառայած քնիների այդ թվում պաշտպանական խնդիների առաջնահերթությունը այն ու ամենայնիվ ժամանակարժ ժամանակ առաքին պլանը մղվում կենսական նշանակություն ունեցող մեծալ խնդիներ, ինչպիսիք են առողջապահությունը, կրթությունը։ այդի մասով այս հայտարարությունը կարող է դիտվել որպես առաջնահերթ IES եւ իմ համախոները գտնում են, որ Հայաստանում առողջապահության խթիների կազմակերպումը պետք է լինի ժամանակակից մեթոդներով եւ համապատասխանի առողջապահության տեսակետից բարեհաճող երկրների ճափանիշներին։ Եթե նկատենք, որ հայաստանյան բժշկական կրթական համակարգում ներկայումս գործում է Չնչ մասով փոփոխություններով խորթային ժամանակներից մեխանիկորեն փոխածված ուսուսման դասակարգ մեթոդականներ, ինչ ու չեն այդ գրականություն, ապա բուժաշխատողների նորագույն բազային պատրաստումը վտանգված է եւ փաստորեն պատրաստում են արդեն իսկ հնացած кадրեր։ Ամերիկյան բժշկական գիտական կենտրոնի ծրագրերի իրականացման խորհուրդը, որը ղեկավարում եմ կարծում եմ որ հայաստանի հանրապետությունում առողջապահական պահանջմուծերի անբավարարությունը արդյունք է ոչ միայն մասնագիտական կadrերի ուսուսման նախնինում գործող ձերակերպից այլ նաև կրթական համակարգում անរաջերտ գործիքակազմի եւ շինությունների ընթարցակ մամբացակայությամբ։ Մերուժ ժամանակ հայաստանում առողջապահական պահանջմուծերի ամբավարարությունը արդյունք է նաև այդ շինություններում նորագույն սոարկավորումների ինչպես նաև профессоրի դասախոսական ազննակազմերի վերապատրաստների բացակայությամբ ռեկտորատադմինիստրատիվ եւ զուտ ձևական հոկեբարձուների խորհուրդը որոնք իշխանությունների կամակատարնեն են տեղերում ոչ միան չեն զբաղում իրենց սպարտականություներով այն է համագործակցել գիտական խորհրդների հետ ընթarzակելով եւ ներդնելով ժամանակակից ուսուսման ընթակարգեր այլե չեն առարկում այլապես խրախուսում են կառավարության ամեմի անհետ հետ որոշումներ ไอโฟնի գրա երբ արկա անթուլատորերի բացթողումներ կան հենց ուսումնական հաստատությունների կողմից գարավարության պետական գույքն օտարելու մասին որոշումը, որը վերաբերվում է Մխիթար Հերացու անվան երևան, Երևանի պետական բժշկական համալսարանի ուսումնական յենթակայության շինություններին ունի միայն մեկ բացառություն, այն է՝ տապալել բժշկական կադրերի պատրաստման գործընթացը։ Գույքի հանդիսանը պետական սեփականություն եւ անհատույց օկտագոծման պայմանագրով դรามատրված կարող է լինել մեկ այլ հաստատությունների նույն դรามաբանությամբ գլխավոր մասնաճյենքը նույնպես հանդիսանում է պետական սեփականություն եւ նույնօրինակ բարձաբարման կարող է լինել օտարելու որոշում։ Իսկ ինչու՞ չի օգտագործվել կամ մասնակե օգտագործել պետք է կարգի հերավերել ուսումնական հաստատության ռեկտորատին։ Հոկե բարձուների խորտին, որոնք սկսած 2008 թվականից ապորինի, սակայն 2015 թվականից օրնական ուստածած ամփուտ կարուսներ են, որոնք իշխանության կամակատարներն են։ Անթուլատրելի վռությամբ հետևում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, ինչպես նաև առողջապահության նախարարությունները, որոնք անմիջական մասնակցությամբ են արվում ուսումնական հաստատությունների շինությունների վայրի սեփականաշնորոմը հորդորում է հայաստանյան ներկայանցումներին առանց մասնագետների ուսումների ռեզերվ մնալ կրթական իբեսնայ բժշկական հաստատությունների վերաբերյալ որևէ որոշումներից նմանատիպ հայտարարություն, որը կդնգրկի նաև մայրաքաղաքից դուրս ուսումնական հաստատությունների տեղափոխումը, որի նպատակը նույնն է I think on լեգվաչինությունների վճակ, QRP բոլոր երկնների քրթական մարմինների մեր կողմից, ինչպես նաև եվրոպական ձեր ընկերակցության հավաստեացումը կամ ակրեդիտացիան դա դաธารացնելու ակնկալիքով։ Ես Վարդան Караգյոզյանն եմ, ամերիկյան ճշգական գիտական կենտրոնի տնորենը։ Շնորհակալություն։